Ողջույն սիրելիներս Տեր օրհնի ձեզ։ Լավ եղեք։ Հաղթող եղեք։ Ես եւ դու կանչված ենք հաղթող լինելու։ Տերը իր եկեղեցիներին վերջի խոսքը ասես, նա որ հաղթում է, ինձ հետ ամեն բան կժառանգի։ 7 եկեղեցիներին նա ասում է, նա որ հաղթում է, նա որ հաղթում է։ Ես եւ դու պիտի նպատակ ունենանք, նպատակակետ ունենանք, ինչպես Պողոս առաքյալն էր։ Վերջին նպատակը սա թող լինի մեր։ Որն էր Պողոսի վերջին հաղթանակը, վերջակետը հաղթանակի։ Սա է Ֆիլիպեցիս 3-րդ գլուխ 11-րդ խոսքը, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ։ Հասնելու սա է, սիրելիներս, մեր վերջին վերջակետը սա է, որ ես եւ դու էլ արժանանանք մեռելների հարությանը։ 12-րդ խոսքում ասում է, ոչ թե իբր արդեն բռնած լինեմ կամ թե արդեն կատարյալ եղած լինեմ, բայց հետևում եմ, որևից է հասնեմ նրան, ինչև է, որ հենց Քրիստոս Հիսուսիցը բռնված եմ։ Եղբայրներ, ես իմ անձը չեմ համարում, որ հասած լինեմ, բայց մեկ բան կա, հետևի բաները մոռանալով դեպի առաջի լինողներն եմ մկրտում, հետևում եմ դեպի նպատակը, Աստծո վերին կոչումի մրցանակին, Քրիստոս Հիսուսումը։ Սա էր Պողոսի նպատակը, որ հասնել վերին կոչումի մրցանակին, հավիտենականությանը։ Պողոսը հասավ իր նպատակին, ահա թե ինչու Տիմոթեոսին ուղված նամակում վերջին, իր վերջին նամակը ծերացած ժամանակ, արդեն տուն գնալուց մի քանի օր կամ ժամ առաջ նա գրեց. «Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքը պահեցի»։ Սրանից հետո մնում է արդարության պսակը, որ Տերը կհատուցի ինձ, ոչ միայն ինձ, այլ նրանց, որ սիրեցին նրա հայտնվելը։ Եկեք սիրենք Տիրոջը, եկեք բարի պատերազմը պատերազմենք, հավատքը պահենք, ընթացքը կատարենք եւ կհասնենք լավագույն հարությանը, ինչպես Եբրայեցիս թղթում ես կարդացի։ Սա է մեր բաժինը, Տերը օրհնի ձեզ, հավիտյան փառք մեր Աստծուն, ամեն։